Ողջույն, եթերում ABC լուրերի ժամը 15-ի թողարկումն է, ես Գառնիկ Թաֆյանն եմ, իր հիմա կներկայացնեմ օրվա ընթացիկ զարգացումները Հայաստանից եւ աշխարհից։ Կառավարության անդամների սեղանին քաղբանտարկյալների նկարներ, իսկ ամբիոնից դատապարտումներ ու գնահատականներ, ազգային ժողովում ընդդիմությունը լսումներ է հրավիրել։ Ազատությունն այնտեղ է, որտեղ հոգին է, Բագրատ Սրբազանի ուղերձը ԱԱԾ մեկուսարանից։ Բանավեճի հրավեր ու նախկին նախագահների սխալների մատնանշում, ինչ է առաջարկում Միասնության թևեր նախաձեռնությունը։ Անտառները այրվում են, կարծիքները բախվում, ինչ վիճակ է Դիլիջանի անտառներում։ Երևանի կենտրոնում օդի աղտոտվածության մակարդակը հատել է վտանգի գիծը, ինչ են ցույց տալիս թվերը։ Ազգային ժողովում ընդդիմադիր Հայաստան խմբակցությունը լսումներ է հրավիրել քաղբանտարկյալների իրավունքների թեմայով։ Միջազգային կառույցների ներկայացուցիչները մերժել են մասնակցելու հրավերը։ Ընդդիմադիր падգամավորները դա որակում են հանցավոր լռություն ու անգործություն, որը կանաչ լույս է վառում գործող իշխանության համար ռեպրեսիաները շարունակելու։ Ցավոք այսօր միջազգային կառույցները խորը ճգնաժամի փուլում են գտնվում եւ մենք այդ կառույցների անգործությանն ականատես ենք եղել ինչպես 44-օրյա պատերազմի, Արցախի շրջափակման եւ էթնիկ զտման ժամանակ, այնպես էլ ականատես ենք լինում այսօր քաղբանտարկյալների հարցում լռության պարագայում։ Մեր միջազգային գործընկերներից շատերը նախընտրեցին ներկա չլինել այս դահլիճում եւ չլսել ու մոտիկից չծանոթանալ Հայաստանում ժողովրդավարության իրական վիճակի մասին։ Պետության հեղինակությունը գնահատվում է արդարադատությամբ, համոզված է քաղաքագետ Genesis Armenia ուղեղային կենտրոնի հիմնադիր տնօրեն Աբրահամ Գասպարյանը։ Նա շեշտել է, որ պետականամետ լինելու մասին հեքիաթներ պատմող իշխանությունը պիտի հիշի, պետությունն արժևորվում է այնքան, որքան պաշտպանում է նույնիսկ իր ընդդիմախոսների իրավունքները։ Գործող իշխանության արձագանքը կանխատեսել է, բայց չպետք է համակերպել փաստին, որ Հայաստանի բանտերում պահվող մտքի, խոսքի ու խղճի աշխարհիկ ու հոգևոր բանտարկյալները դատվում են նույն հոդվածներով, ինչ Բաքվում, Շինծու եւ Ապորինի դատվող մեր տղերքը։ Քաղաքական բանտարկյալների հարցը ոչ թե ընդդիմության կամ իշխանության խնդիրն է, այլ հասարակության բարոյական նկարագրի, քաղաքական հասունության, հեռանկար ունենալ չունենալու հարցն է, պետության արժեքային լակմուսի թուղթը։ Բագրատ arczepiskopos Գալստանյանն ուղերձ է հղել խորհրդարանական լսումների մասնակիցներին։ Այն ազգային ժողովի ամբիոնից կարդացել է Հայաստան խմբակցության падգամավոր Քրիստինե Վարդանյանը։ Սրբազանն ուղերձում կոչ է արել բոլոր նրանց, ում համար չկա անձնական հավակնություն եւ շահեր, համատեղ սիրո եւ միության ջանքերով համախոհ գործակցությամբ բոլոր եսերը մի կողմ թողնելով լծվել պետության ազատագրության գործին։ Ինձ համար մեկ բան չափազանց հստակ է, որ այս լսումները եւ նմանատիպ մյուս բոլոր գործողությունները ոչ թե իմ կամ մեր մասին են, այլ կալանավորված, շղթայված եւ թշնամական գերության մեջ գտնվող մեր հայրենիքի, մեր պետության ազատագրման մասին։ Իմ եւ մեր ազատությունը ոչ ոք չի կարող ոչ կաշկանդել, ոչ սահմանափակել, ոչ էլ նրանից զրկել։ Ազատությունն այնտեղ է, որտեղ Աստծո հոգին է։ Մենք գիտենք ինչու ենք կալանավորված, բայց միթե այլ կերպ հնարավոր էր։ Ի վերջո չարիքը պիտի պարտվի, որովհետեւ այն չի կարող պարզապես հաղթել արդարությանը, ճշմարտությանը, հաշտությանը եւ սիրուն, որոնց կարիքը մենք ունենք առավել քան երբևէ։ Միասնության թևեր նախաձեռնության ղեկավար Արման Թաթոյանն էր ասուլիս հրավիրել։ Նրա խոսքով Նիկոլ Փաշինյանը սնվում է նախկին նախագահներից։ Նա եկել է իշխանության հենց նրանց սխալների հետևանքով։ Թաթոյանը դիմել է նախկին նախագահներին ու ասել, եթե ուզում են Փաշինյանը պարտվի, չպիտի մասնակցեն ընտրությանը։ Այս փակ շղթան նաև այնպես է ստացվել, որ այս երկու համակարգերը, նախկին նախագահները եւ Նիկոլ Փաշինյանը, առանց իրար գոյություն ունենալ պարզապես չեն կարող։ Եվ այսպես երկիրը մշտապես մնացել է անցյալում։ Այս ամենի արդյունքում նաև անգամ ինչ է ստացվում, անգամ ամենաաբսուրդային բաները, որոնք մեր երկրի անվտանգության, մարտահրավերների տեսանկյունից ուղղակի կործանարար են։ Մի մասը մեզ ծիրանով տանում է դեպի Բելարուս, մի մասը մեզ ուզում է Նիկոլ Փաշինյանը մեզ ուզում է դարձնել Ադրբեջանի վիլայետ։ Թաթոյանը Փաշինյանին հունվարի 15-ին հրավիրել է բանավեճի, շեշտել, որ կարող է Պետրոս Ղազարյանին էլ կանչել, ինքն էլ հետևողական է լինելու, որպեսզի բանավեճը կայանա։
Ներքաղաքականից անցնենք արտաքին դիվանագիտական ոլորտում տեղի ունեցողին։ Զանգեզուրի միջանցքի շինարարությունը, որի տարեկան թողունակությունը մինչև 15 միլիոն տոննա է, ակտիվորեն ընթացքի մեջ է, հայտարարել է Ադրբեջանի թվային զարգացման և տրանսպորտի նախարար Ռաշադ Նաբիևը երկաթուղային տրանսպորտի հարցի ԱՊՀ խորհրդի 83-րդ նիստում։ Նա նշել է, որ երթուղու այն հատվածը, որը տանում է դեպի Հայաստանի հետ սահմանին գտնվող Աղբենդի տարածք, կավարտվի 2026 թվականին։ Նախարարի խոսքով Ադրբեջանը միաժամանակ աշխատում է Նախիջևանով անցնող երկաթուղու 200 կիլոմետրանոց հատվածի շինարարության վրա։ Այս մայրուղու նախագծումն այժմ ավարտվել է և շինարարական աշխատանքները շուտով կսկսվեն։ Ադրբեջանի երկաթուղիներ ՓԲԸ-ն մի քանի օրվա ընթացքում կսկսի նախագծի իրականացումը։ Արդեն մեկ շաբաթ է սև ամպեր են կուտակվել Հայաստանի գլխին կրակի ու ծխի տեսքով։ Ներքին գործերի նախարարության փրկարար ծառայությունը հայտնում է, որ կանխել են հրդեհի տարածումը դեպի տներ և Դիլիջանի Լեռնային Հայաստան առողջարան։ Ըստ նախարարության ժամը 10:30-ի դրությամբ Դիլիջանի Գազաչի հատվածում բռնկված հրդեհը մեկուսացրել է, սակայն մյուս օջախներում աշխատանքները դեռ շարունակվում են։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Գառնիկ Դանիելյանը, որն ամբողջ գիշեր եղել է Դիլիջանի ազգային պարկի տարածքում, հայտնել է, որ Դիլիջանի անտառային տարածքներում բռնկված հրդեհը միայն ուժ գնանում է։ Դանիելյանը կարծում է, որ փրկարարները միայնակ չեն կարող կասեցնել ահռելի մասշտաբների հասնող այս աղետը։ Հրշեջ փրկարարներն օրեր շարունակ առանց դադարի շարունակում են հրդեհաշիջման աշխատանքները։ Ուզում եմ իսկապես ըստ արժանվույն գնահատենք այս մարդկանց անձնվիրությունը։ Ցավոք հրդեհի բռնկման օջախները բազմաթիվ են։ Վտանգ կա, որ կրակը կարող է հասնել Սեմյոնովկա բնակավայրին։ Պետք է ողջ ռեսուրսները ներդնել հրդեհաշիջման աշխատանքներին։ Անհրաժեշտ է ընդգրկել մեծաքանակ կամավորների։ Յուրաքանչյուրի մասնակցությունը կարող է նպաստել ժամ առաջ հրդեհի մեկուսացմանը և դեպի բնակավայրեր տարածմանը։ Սակայն այլ բան է պատմում Դիլիջանի ՔՊ-ական համայնքապետ Դավիթ Սարգսյանը։ Բնակիչների և ընդդիմադիրների ահազանգերին արձագանքելով նա 3 ուշ երեկոյան տեսանյութ է հրապարակել, որտեղ նշել է, որ ներկայացվող վտանգը չափազանցված է։ Այս պարին վետնում եմ Դիլիջանի ՏՀԲ մեկվասվայժով, տեղաշիջման աշխատանքները կատարվում են, էվում են դրա ջոկատները, էկոպարեսները, բազմաթիվ բնակիչներ, որոնք կամավորականներ են, աշխատանքները մեծ են բոխանալիլա, ասեն լերքին գործերի ապահովության կա ջոկատից տեղեկած որ առավոտյան եւս հավելյալ ուժը կվիանան մեզ, այն վտանգավոր, այն չափազանցված իրավիճակը, որ ներկայացվում է, չափազանցված իրավիճակը սպանենք բոլորս վախ։ Իսկ ինչպես է բռնկվել հրդեհն ու ինչ վնասներ կան, Սեդա Մակարյանի ռեպորտաժում։ Սև ամպեր են կուտակվել Հայաստանի գլխին բառի ուղիղ իմաստով։ Հայաստանի տարբեր մարզերի անտառածածկ տարածքներում հրդեհներ են։ Դեռ նոյեմբերի 21-ին Գեղարքունիքում է բռնկվել հրդեհը։ Պատճառների մասին պետական մակարդակով հստակ տեղեկություններ չի տրվում, բայց մասնագետները կարծում են չորխոտն ու տերևները այրելու հետևանք է։ Հրդեհները հասել են նաև Տավուշ, Լոռի, Շիրակ, անգամ Սյունիք ու Վայոց ձոր։ Եղանակային ցուրտ պայմաններում հրդեհի այս արագությամբ տարածումը կասկածելի է բնապահպան Սիլվա Ադամյանի համար։ Ինչը խնդիր կա, սա մենակ կապված չի տերևներ վառելու եւ խոտածածկ տարածքներ վառելու հետ, ինչպես դուք նշեցիք, մեկը մյուսի հետ կապ չունի։ Հիմա ուզում եմ, մենք էլ չենք հասկանում, անկեղծ ասած, ես էլ այդպես որ տարածվել է, Լոռից դեպի անընդհատ ահազանգում են, նկարում են, բնապահպան լրագրողները իրենց կայքում նույնիսկ Google-ով նայել էին առանձին տեղերա, մեկը մյուսի հետ կապ չունեցող, ու սա տարօրինակ է։ Հրդեհները բռնկվել են տեղ-տեղ, որն ավելի շատ կասկածներ է հարուցել, որ պատճառը խոտ ու տերև այրելն է, բնապահպանը վստահ է։
բայց դրա տարածման պայմանները հստակ չեն։ Հրդեհի երկու օջախ մարվել է ըստ ներքին գործերի նախարարության տարածած հաղորդագրության։ Այս պահին հրդեհաշիջման աշխատանքները Տավուշում եւ Շիրակում շարունակվում են։ Հրդեհաշիջման գործողություններին ակտիվորեն մասնակցել են նաև հարակից համայնքների բնակիչները, աջակցելով փրկարարներին բարդ եւ պատասխանատու աշխատանքում։ Ներքին գործերի նախարարության փրկարար ծառայությունը հորդորում է համայնքների բնակիչներին արոտավայրերում չոր խոտերի եւ ցանքատարածքների մաքրման ընթացքում խուսափել այրումներից, չառաջացնել լրացուցիչ հրդեհավտանգ իրավիճակներ։ Նախարարությունը հայտարարել է, որ աշխատանքներն իրականացվում են ոչ միայն մարդկային ռեսուրսներով, այլ նաև սարքավորումներով, մասնավորապես Պաշտպանության նախարարության ուղղաթիռներ են գործածում հրդեհը մարելու նպատակով։ Դա չի օգնի։ Հատուկ ինքնաթիռներ կան, հատուկ մեծ, որոնք նախատեսված են այս պրոցեսների համար։ Երբ որ հարց տվեցինք նախարարությունում ու ասեցին կառավարությանը, թե ուր են մեր ինքնաթիռները, որոնք պիտի նախատեսված լինեն, հատուկ գոնե մեկը ունենայինք, որ մեծ մասշտաբի տոննաներով ջուր է վերցնում, ու հաթիռը ինչքան կարող է ջուր վերցնել, դե պատկերացրեք։ Բնապահպանն ասում է, Հայաստանում չոր տերև ու խոտ այրելու վատ մշակույթ կա, որը վերացնելու ուղղությամբ աշխատանքներ պիտի տանի պետությունը։ Բայց միայն հրդեհից հետո շրջակա միջավայրի նախարարությունը հաղորդագրություն տարածեց, որ նման քայլի գնացողը կպատժվի օրենքով սահմանված կարգով։ Այս օրենքները կա, ես հիմա չեմ ուզում այդ ամեն ինչը մանրամասնել, նույնիսկ կարող եմ ասել, թե ինչպիսի գումար են դրա դիմաց վճարում, ուրեմն պատասխանատվության են կանչում 200,000 դրամ։ Բայց քիչ Բայց չէ։ նույնիսկ իհարկե քիչ է, սա նույնիսկ չի կանգնացնում այդ մարդկան։ Բնապահպան լրագրողներից մեկն էլ իր էջում ահազանգ էր հնչեցրել, որ հրդեհը դեպի Դիլիջան ազգային պարկ է առաջանում։ Ըստ վերջին 24 ժամում արված NASA եւ Greenpeace-ի արբանյակային տվյալների, Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի, Տավուշի, Լոռու, Կոտայքի, Վայոց-Ձորի եւ Սյունիքի նախալեռնային եւ լեռնային գոտիներում հրդեհները ոչ միայն չեն մարվել, այլ ավելի են տարածվում։ Երկու շաբաթից ավելի տևող հրդեհները խոթարներից սկսել են եւ անցել անտառածածկ տարածքներ։ Լոռվա եւ Տավուշի սահմանային գոտում էլ կրակը շարժվում է դեպի Դիլիջան ազգային պարկ։ Նման իրավիճակում պետական մարմինները պարտավոր են բոլոր ռեսուրսներն ուղղել հրդեհաշիջման աշխատանքների վրա եւ գործել արտակարգ իրավիճակների ռեժիմով։ Եվ ներքին գործերի նախարարությունը եւ բնապահպանը նախազգուշացնում են չոր խոտի եւ տերևի այրելու հետևանքով վնասվում է հողի բերիությունը, վնասվում է նաև մարդկանց առողջությունը։ Այրման ընթացքում ոչնչանում տուժում է կենսաբազմազանությունը, թուլանում է էկոհամակարգի ինքնավերականգնման ունակությունը։ Այս պահին էլ հրդեհաշիջման աշխատանքներին մասնակցում է 1830 փրկարար, 10 ոստիկան, 103 էկոպարեկ, 17 հիմնական եւ 143 օժանդակ տեխնիկա։ Սեդամ Ակարյան, Նոնա Գևորքյան, ABC Media։ Այս ամենին զուգահեռ Երևանում վտանգավոր է դառնում շնչելը։ Երևանի կենտրոնում նոյեմբերի 17-ից 25 նոթի թույլատրելիից 4 անգամ աղտոտ է եղել։ Տեղեկացնում է հիդրոթերապևտաբանության եւ մոնիտորինգի կենտրոն ՊՕԱԿ-ը։ Օդի որակն այսօր այնքան վատն է, որ եղանակի հավելվածում խորհուրդ չի տրվում դուրս գալ վազքի։ Միջազգային լրահոսից ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը վստահ է, որ Ուկրաինայում երկարաձգվող հակամարտության խաղաղ հանգուցալուծման վերաբերյալ համաձայնագիրը ավելի մոտ է գործածական դառնալուն, քան երբևէ։ Նրա խոսքով գործընթացը բարդ է, բազմաշերտ, բայց անկախ այդ ամենից Թրամփը ենթադրում է, որ կողմերին կհաջողվի հասնել այն կետին, որտեղ հնարավոր կլինի դադարեցնել պատերազմը։ Իսկ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտարարել է, որ Կիևը պատրաստ է առաջ շարժվել Միացյալ Նահանգների առաջարկած խաղաղության համաձայնագրով, եւ որ ինքը պատրաստ է քննարկել համաձայնագրի զգայուն կետերը Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի հետ։ Զելենսկին եվրոպացի առաջնորդներին կոչ է արել շարունակել աջակցել Կիևին այնքան ժամանակ, քանի դեռ Մոսկվան պատերազմը դադարեցնելու պատրաստակամություն չի ցուցաբերում։ Միջազգային մյուս լուրերը ռեպորտաժում։ Վաշինգտոնի առաջարկած խաղաղության ծրագրի կետերի թիվը 28-ից հասցվել է 22-ի, հայտարարել է Թրամփը Ֆլորիդա մեկնող ինքնաթիռում, որտեղ նա ինչպես սպասվում է կնշի գոհաբանության օրը։ Միացյալ Նահանգների նախագահը հայտարարել է, որ խաղաղության համաձայնագրի հասնելու համար Ուկրաինան պետք է հրաժարվի որոշ տարածքներից։ Հակառակ դեպքում այն կկորցնի դրանք մի քանի ամսից։ Այսպիսով կամ դուք ուզում եք կռվել եւ կորցնել եւս 50-ից 60 հազար մարդ, կամ ուզում եք ինչ-որ բան անել հենց հիմա, նշել է Թրամփը։
Թրամփի պլանն ունենք, բայց այն ստացել ենք ոչ պաշտոնական խողովակներով, այն պաշտոնապես մեզ չի փոխանցվել, հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Չնայած դրան Մոսկվան պատրաստ է քննարկել կոնկրետ ձևակերպումները, ասել է նա։ Լավրովի խոսքով Մոսկվան ակնկալում է, որ Միացյալ Նահանգները կտեղեկացնի իրեն Ուկրաինայի հետ բանակցությունների արդյունքների մասին։ Եվրոպական միության գլխավոր դիվանագետ Կայա Կալասը բացառել է Թրամփի ծրագրով նախատեսված Ռուսաստանի վերադարձը մեծութնյակ։ Նման բան չպետք է տեղի ունենա, դա հնարավոր չէ անգամ պատկերացնել, ասել է Կալասը։ Եթե մենք ուզում ենք, որ այս ամենն ընդմիշտ ավարտվի, ապա Ռուսաստանն իսկապես պետք է որոշ զիջումների գնա։ Դուք չեք կարող ներխուժել մեկ այլ երկիր եւ դրա համար որևէ պատասխանատվություն չկրել, ասել է եվրոպացի պաշտոնյան։ Միայն եվրոպացիներն իրավունք ունեն որոշելու, թե ինչ կլինի Եվրոպայի ձեռքում գտնվող ռուսական սառեցված ակտիվների հետ։ Այս մասին էլ հայտարարել է Ֆրանսիայի նախագահը։ Մակրոնը նշել է, որ Եվրամիությունն ու Կիևը չպետք է ընդունեն Թրամփի ծրագրի նախնական տարբերակը։ Եթե եվրոպացիները չեն ցանկանում պիտակավորվել որպես եվրագողեր, պետք է վերադարձնեն ռուսական ակտիվները, հայտարարել է Մարիա Զախարովան։ Միայն Ռուսաստանն իրավունք ունի որոշելու, թե ինչ կլինի ռուսական ակտիվների հետ, նշել է Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակը։ Ֆինլանդիան պատ է կառուցում Ռուսաստանի սահմանից 1 մետր հեռավորության վրա։ Պատի բարձրությունը 4.5 մետր է, որի մոտ 1 մետրը փշալար է։ Յուրաքանչյուր 20 մետրի վրա տեսախցիկներ կտեղադրվեն։ Ֆրանսիայի ոստիկանությունը Լուվրի կողոպուտի գործով նախորդին 4 մարդու է ձերբակալել։ Նրանցից 2-ը կին են 31 եւ 40 տարեկան։ Ձերբակալված տղամարդիկ 38 եւ 39 տարեկան են։ Նրանք դեռևս չեն հարձակվվել։ Ջրհեղեղի պատճառով Թայլանդի բնակիչները ստիպված են ակրոբատների պես լարերի վրայով տեղաշարժվել։ Երկրի որոշ վայրերում ջրի մակարդակը հասնում է 3 մետրի։ Հեղեղվել է 130,000 տուն, գրանցվել են զոհեր։ Զարա Սարգսյան, Նոնա Գևորգյան, ABC Media։ Եվ վերջում Ջեյմս Քեմերոնը կարծում է, որ արհեստական բանականությունը կարող է հանգեցնել նրան, որ ռոբոտները կզավթեն իշխանությունն ու կլինի ապոկալիպսիս, ինչպես Տերմինատոր 2 ֆիլմում։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, շարունակեք հետևել մեզ YouTube-ում, Facebook-ում, Telegram-ում, Instagram-ում ու TikTok-ում կամ այցելեք մեր պաշտոնական կայք www.abcmedia.am։ Ես Գառնի Մութաֆյանն եմ, շնորհակալություն ուշադրության համար, ժամը 18-ին եթերում կլինի լուրերի գլխավոր թողարկումը, կհանդիպենք առայժմ։